իրենց ներներ ողջույն այսօր արդեն կարծես թե տոնական դրամատուրգությունները անցել են եւ կարելի ավելի լուրջ եւ ավելի հետեւողական խոսել բոլոր այս բառն ալիքների եւ մարտահրավերների մասին որոնք այսօրերին կուտակվել են թե Հայաստանի Հանրապետության եւ թե Արցախի Հանրապետության գլխին վստահեմ ոշադիր հետեւողները լրատվական հոսքերի գիտեն որ վերջին մի քանի օրերի ընթացքում թուրք-ադրբեջանական դաշինքը համաձայն մեծ քարոշչական արշավ է սկսել հայկական պետությունների դեմ, որի նպատակը կարծես թե պատերազմի նախապատրաստվելն է, ավելի ճիշտ միջազգային հանրությանը պատերազմի նախապատրաստելն է, եւ այդ պատերազմի հնարավոր պատասխանատվությունը հայկական կողմերի ուսին թողնելն է։ Այսինքն Ադրբեջանը եւ Թուրքիան ամեն ինչ անում են այս բանին ցույց տալու համար, որ պաշտոնական Երևանը կարուցողական չէ, խուսակվում է բանակցային գործընթացից համանիմաստ բանակցություններ է վարում, այլ եւ դրան զուգահեռ իբրև թե սահմանում իրավիճակ ենք լարում, նրանք կորուստների մասին տեղեկություններ են անդատ հաղորդում եւ դրան զուգահեռ նաեւ քաշ չեն իրականացնում այս մասին իբրև թե Հայաստանը Սիրիայից քուրդինյաները վերում եւ թերակայում Ադրբեջանի հետ սահմանում, ոնց որ մեն Ղրջեվանյան ուղությամբ եւ թե Արցախում եւ Տավուշի մարզի ուղությամբ, այսինքն բոլոր տեղեկատվական հոսքերը ադրբեջանի կողմից, նաև այն մասշտաբները եւ աշխարհագրությունը այդ տեղեկատվական հոսքերի տարածման հושումի այս մասին, որ ադրբեջանը իշխանությունները նախապատրաստում են պատերազմի եւ նաեւ միջազգային համայնությանն նախապատրաստում պատերազմի եւ այդ իրավիճակում փորձում են պատասխանատվությունը ինչպես արդեն ասացի, թողնել հայկական կողմերի վրա։ Ըստ էության սա նոր մտածում չէ, նոր մարտավարություն չէ ադրբեջանի կողմից, բայց մի քանի հանգամանքների վրա կարծում եմ այս բային անպայման պետք է ուշադրություն դարձնել հաշគնալու համար թե ինչ է տեղի ունենում ի վերջո առաջնագծում եւ ինչ դրագներ կարող են ունենալ մեր ճշտամինները ད་րեկակ ֆիքսենք որ այս խարوشությունը սկսուեցան այս պահից երբ ԵԱԿ-ի Խմբի համանախագահաների հանդիպումը տեղի ունեցավ Փարիզում որից հետո միջնորդները կոչ են արել հայկական եւ ադրբեջանական կողմերին մենք ասել 코로나 վիրուսի պատճառով դադարեցված բանակցությունները նրանք արտգործնախարարությունների նողված կոչերին արել եւ իմ նախորդ տեսանյութերից մեկում ես արդեն իսկ ասել եմ որ միջնորդների այդ մտահոգությունները վեր բանակցությունների այսպես ոթոմ կահված մնալու հետ կապված հիմնականում պայմանավորվածային փաստով նրանք նկատել են եւ տեսնում են որ այս հիերավիճակից ակտիվորեն օգտվում է Թուրքիան եւ Թուրքիան այսօր տարածաշրջանում մեծացնում է իր azdetsu-n tek haqqiqatan apes yev te razmakanapes men giten k hamaterzoravarjunerin massi turkiyay et qatarvatsi marten bavakan himnavor teghikutsyuner em stanuma im massin vor turkiyay iskapes zorkher et togeli yev nakhichevanum yev hayastani janapetutsyan et sahmanum adrebidjanin myskogmit asinkan gandzakum yev lakhum yev aylen da nayev agal uzhimasine khosgnum Եվ այն, ասենք, թե pardon me, բայց Թուրքիայի ռազմաքաղաքական ներկայությունը տարածաշրջանում այլևս փաստ է, եւ այդ փաստը հետ հաշվում ենստում անգամ դերերությունների ղեկավարները, որոնք Թուրքիայի նախագահի հետ կննարկում են օրինակ հուլիսյան իրադարձությունները Ադրբեջան հարկական ճանապարհին տեղ ունեցած։ Եվ միանշանակ է, որ Թուրքիայի ակտիվությունը, որը տարիներ շարունակ զսպվել է ըստ նույն միջնորդների կողմից հիմնականում օգտագործվэлով հայկական գործոնն այսօր չի զսպում այդ ակտիվությունը եւ Թուրքիան փաստացի դառնում է քաղաքական ռազմական գործոն ինչը անթույլատրելի է եւ Ռուսաստանի համար եւ, և, և Արևմտքի բոլորի համար Պարզապես իրավիճակն այնպես է որ մեր դիվանագիտության пассиվությունը մի կողմից Սիրիայում միջերկական ծովի արևելյան հատվածներում հյուսիսային Աֆրիկայում եւ այն ասինքան տարբեր տարածաշրջաններում տեղի ունեցող զարգացումները կարծես թե բոլորի ուշադրությունը շեղել են մեր տարածաշրջանից եւ Թուրքիան հա օգտվում է այս պահից։ Ա, Ավելին նրանք առաջ են գնացել եւ Թուրքիայի արտաքին պաշտպանության նախարարը պաշտոնապես հայտարարել է որ Թուրքիան Ղարաբաղյան հակամարտության կողմն է։ Մեր դիվանագիտությունը այս հայտարարությունն էլ համապատասխան ཐողել դրա պատճառով թուրքերը այսօր ավելի առաջ են գնում եւ երեք հայpanից հետո երբ Ադրբեջանը հայտարարեց համանուն գործտի մասին մի անգամից երկու հաղորդագրություն եղան турկական կողմից նախ պաշտպանության նախարարությունը ցավակցեց ինչպես իրենք էին նշում իրեն, այսինքն ոչ թե ադրբեջանական, այլ թուրքական զինվորի գործի հետ կապված սբառնալիկն է, է դկապված, տեղալով հայաստանի հանրապետության հասցեին հետո արդեն ճավուշօղլուն ട്վիտերի միկրոբլոգում 튀րքիայի արդորս նախարարը խորը տվեց հայաստանին ցիտում եմ քաղաքը գլուխը հավաքել եւ վերադառնալ կոնստրուկտիվ բանկացյունների դաշտ նաև միաժամանակ լեակատար աջակցություն հայտնելով ադրբեջանին։ Ինքը մի բան փաստն է, որ որքան աշանում է բանկային գործընթացը, որքան հապաղում է մեր արտգործնախարարությունը այս հենց լուսման հարցում, այնքան ավելի ակտիվանում Թուրքիան տարածաշրջանում եւ այնքան ավելի բացահայտ են թուրքիշ խանավորները խոսում իրենց ներգրավվածության մասին սպառնալիքներով հայաստանի հասցեին եւ ինչպես արդեն ասացին, նաեւ ը ռազմական գործոնն ավելացնում Հայաստանի եւ Արցախի ժամանեի հարակի շրջաններում որում խոսքը գնում է ոչ միայն պաշտոնական ձորքի մասին, ինչպես որ ադրբեջանցիներն են խոսում իբրեվ թե քորզինյալներ մեր տարածաշրջան վերելու մասին հայերի կողմից, բայց շատ ավելի հիմնավոր տեղեկություններ կան այս մասին, որ թուրքական մասնավոր ռազմական կազմակերպությունները այս նոր ժամանակների տրենդերից է, այս ռազմական մասնավոր ռազմական կազմակերպությունները այսillaի տարածքից իրենց դաշնակիցներին մեծ քանակությամբ տեղափոխում են դեպի նախիջևան, տեղափոխում են դեպի ադրբեջան, անգամ խոսում եմ այս մասին, որ այդ վարսկաներին ամսական 1800 դոլարի չափ աշխատավարձ է խոստացվում, եւ այս աղբյուրները սիրական, արաբական ռազմուդի չէ արդեն հասանելի են դարձել մելյոատամիջոցներին, ակնհայտ է մի բան, որ Թուրքիան ինչ որ ձև հնարավոր ամեն բան անում է, որտписи եթե ուղղի մասնակցությունը իր հնարավոր չլինի պատերազմում բայց գոնե թե նման զինիալներով, ի՞նչ գիտեմ, ավիա ուժով, հրթիռներով եւ այլն նման աջակցություն ցուցաբերի Ադրբեջանին այդ պատերազմում ադրբեջանցիների հաջողությունները ապահովելու համար։ Այսինքն Թուրքիան դարձել է ռազմական գործող և Թուրքիան դարձել է իրական սպառնալիք Հայաստանի Հանրապետության համար։ Ես իհարկե չեմ հասկանում, թե ինչպես կարող է մեր արտգործնախարարությունը այսքան իներտ լինել եւ այսքան բացակալ լինել այս հազարցումներում երեք անգամ ապշեցի երբ արգորտ նախարար մնացականյանին երավելում ընտրեցին megenabanel ալիևի ռազմատենչ հայտարարությունները ասած որ ինքը չի պատրաստվում megenabanel էմոցիոնալ ինչ որ հայտարարություններ եւ այլն կարծես թե ով պետք է մեկնաբանի այդ հիթերությունները Համար, եվ inds համար այlevs վերջնականապես փաստ է արտանագրված փաստ է որ մեր դիվանագիտությունը ի սպառ բացակայում է հայկական պետությունների անվտանգության ապահովման գործից։ Ի սպառ բացակայում է լիարժեք պատասխանատվությունը ողնված է հայկական զինված ուժերի վրա եւ փարկաստը որ մեր բանակի ներկայությունը շատ ավելի adekvat են գնահատում իրավիճակը եւ բաց տեքստով հայտարարում են այն մասին որ հայաստանի անվտանգության եւ ինքնավարության որ գիտակցում են որ իրենք են միակ իրաշխավոր անվտանգության եւ ինքնավարություն։ Խոսքը հատկապես վերաբերում է գխաոշտաբի պետ Օնի Գասպարյանի երեք շնորհակալական ուղերձում հնչած մտքերին, ինչպես նաեւ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի նույն երբոլուր արված հայտարարություններին։ Դա միակ հանգստացնող բանն է, Դիակ, բանը, որ ռազմական ռեկավարությունը մեր ազգաները հստակ հասկանում են որ այս ցույցը հետ պատասխանատվությունն անվտանգության համար մնացել է բացառապես զինված ուժերի ու սերի եւ այլ տերերից օկնություն ակնկալելու հնարավորություն կամ առիթ այս պայդրությամբ ցավոք սրտի մենք չունենք ինչքան էլ դա ցավալի է խոստովանեմ բայց դա է իրականությունը դիվանագիտությունը լիարժեք տապալել է դիվանագիտությունը չի արձագանքում արտաքին մարտահրավերներին Դիվանագիտությունը չի փորձում զսպել Թուրքիայի ակտիվությունը տարածաշրջանում։ Նիկո Փաշինյանն հենց այն պահին, երբ Թուրքիան եւ Ադրբեջանը այդմիսի հայտարություններով են հանդես գալիս, ինքնoman է գալիս սրճարաններում, ռեստորաններում տարատեսակ միջոցառումներ է կազմակերպում, չգիտես թե ինչ քարոշչական այլ գործունեությամբ է զբաղված։ Խոսում է ամեն ինչի մասին, բացի այն փաստից, որ Հայաստանի արժե այսօր ծառացած է լուրջ վտանգ պատերազմի մասին։ Եվ հենց իր վիճակում իհարկե խոսել դիվանագիտական գործողությունների մասին արդեն կարծում եմ ուշ է եւ որովե առթունքը չկա չնայած իհարկե խորտես այն չէ որ պետք է շարունակել լռել կարծում եմ թե բαρձր է որ հենց այս պահին մեր արտգործնախարարությունը շատ հանրային որտեղ փակ քննարկումներով որոնք չգիտեմ կան թե չկան ինչ վիճակում են Աչքան հանդրան այն պետք է ականհայց ցույց տա, որ Հայաստանը մտահոգված է եւ զբաղվում է թուրք-ադրբեջանական այս ագրեսիան կանխելու գործերով։ Քանի դեռ դա չկա, ուրեմն փաստացի մենում է պատասխանատվությունը բանակի վրա, որն էլ դիտակցելով սպառնալիքի ծավալները, մասշտաբը դրա, հնարավոր հետևանքները պատերազմի Ոստայուցան շատ ուղի ուղերձներ է տալիս Հանրությանը, որ մենք պետք է ավելի ռազմականացված հասարակություն, մենք պետք է աշխատել պահեստազորի հետ, մենք պետք է անգամ աշխարազոր, հա, որը պետք է ապահովի անվտանգությունը տերերում, այսինքն ամեն քաղաքացի ինքն իր բնակավայրում ապաշտպանի սեփական տունը։ Ինչ-ի սփռնալիկի մակարդակը հասել է այս աստիճան եւ ըստայմ նույնպես թերեկեք որ աշխարհաճոռ տեղտելու մասին օրինագիծ է այս պահին շրջանառության մեջ դրված հանրային քննարկում է դերը թե չնայած ինչ ակնկալել այդ հանրային քննարկումներից են պարագայմ երբ հանրության ուշադրությունը անընդհատ շեղվում է օրինակ աննա հակոբյանի զինվորական համազգեստով ֆոտոշարքերով կամ, չգիտեմ, նմանատիպ այժն այլ PR-ային արդեն իսկապես դժվար է ակնկալել որ հասարակությունը այս պայն ճիշտ կգնահատում է վտանգի այն հաստիճանը որ գոյացել է հայկական պետությունների շրջանում։ Ամեն դեպքում խոսքը նրա մասին է որ պետք է ունենալ աշխարազոր եւ փաստացի կարելի ասել որ հայկական զինվորականությունը պատրաստվում է այսպես կոչված հայկական հայրենական ապատեզմին մի ապատեզմին որտեղ ամեն մեկը պետք է ունենա իր դերակատարումը ի կարևորությունը եւ եթե այդպես չլինի ուրեմն մենք կբարձնենք այդ պատերազմը։ Դրա համար համփոփելով ստեղծված իրավիճակը ոսում եմ փաստը, որ իսկապես Հայաստանին պետք է մեծացնել պաշտպանական կարողությունները, պետք է շատ ակտիվ աշխատանք կանել Պահեստազորի հետ, վարշակներ իրականացնել, ի՞նչ գիտեմ, նրացամտությունները բարձրացնել կամ վերա կրթել հանգամանքն ավելի շատ ովքեի երբ տևական ժամանակ արդեն առնչություն չեն ունեցել զինվորական գործի հետ եւ իհարկե նաեւ աշխարհազորի գավաթը որին բացիքով փայլուն գավաթ է եւ եթե խոսքը վերաբերվում է ոչ միայն Արցախի կողմից ադրբեջանի հarctakmanal նաեւ օրինակ թուրքական وطանգին ապա կարծում եմ որ առանց աշխարհազորի այս խնդիրը լուծել է այսինքն որ պաշտպանության խնդիրը լրջորեն լուծել է եթե չասեմ անհնար բայց ամենայն դեպքում չափազանց բարդ է լինելու Պետք է ճշտապել այս հարցում եւ պետք է այս ձևականություններից հանել քննարկման մեջի այդ եկած, չգիտեմ, տարբեր հիմար թեզերի երկարատև քննարկումից, մտորումներից զերծ մնալ եւ օր առաջ այդ աշխարազորի խնդիրը լուծել։ Գոնե թե ծշտամուն ցույց տալու համար, որ հայ ժողովուրդը պատրաստ է պայքարել ինքը վերջ եւ որ հզոր թուրքական բանակ դեռ չի նշանակում յերաշխավորված հաղթանակ ծշտամուն համար սա պետք է կայսորը, սա պետք է դժտամին հստակ հասկանա եւ մենք ինքներս պետք է դա հստակ հասկանանք որ պարտավոր ենք այս պայից սկսած բոլորս միասին լծվել հայերենիքի անվտանգության ապահման գործին դա է լինելու դիվանագիտության բացակայության կոմպենսացիան այլ կոմպենսացիա չկա ցավոք սրտի եթե մենք չենք իմանում որ մեր ճակատագիրը որոշեն այլ երկրներ այդ թվում նաև դաշնակից երկրներ, օրինակ Ռուսաստանը, որը այսօր ինչպես գիտենք, մեր հայ ցեղական սահմանն է պահում ռուսական զորքերը, եթե մենք չենք ուզում ահա այս բոլոր ծանրությունը հույսը դնել այլ երկրների վրա, նրան պետք է եւ եթե մենք ցունենք դիվանագիտություն, որ արդեն ստիպած ենք փաստել, նույնպես պետք է պատրաստ լինել ահա այդպիսի հայրենական պատերազմի։ Սիրելի ընկերներ, ես շարունակելու եմ YouTube-յան հաս ալիքում Իմ մտքերով կիսվել դես հեր, խնդրում եմ հետևեք ալիքին։ Առողջ ճեղեք եւ զգոն եղեք ամենակարևորը։ Իսկապես Հայաստանը լուրջ մարտահրավերների առջեւ է կանգնած եւ ճիշտ ժամանակն է ապոպուլիզմը իրական գործիքի տարբերելու, սուտը իրական սпарնալիքից տարբերելու համար։ Եթե մենք հասարակությունը զբողོས་ միասին խափվենք այն Ես կարողացա, որ իրականացնում է Նիկոլ Փաշինյանը նրա ընտանիքի կողմից, վստահում եմ ես, որ դրա հետևանքները կօգտանալ արվել լինելու